Բարձրացեց իրավունք TV տաղավարում հյուրընկալել են Ազգային ժողովի 5-րդ գումարման արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ, պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանի ինքնակազմ պարոն Զաքարյանին հրավերն ընդունելու համար։ Պարոն Զաքարյան, այսօր Նիկոլ Փաշինյանը գաղտնազերծեց ուղիղ նկատի ուներ ասելով դավադիրներ, նա նշեց, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ գաղտնի զրույց է ունեցել, որից հետո նրանց օգնականներից մեկը գրառում է կատարել, ասելով, թե նա պատրաստում է հողեր հանձնել։ Տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանին մտահոգել է ոչ թե այն, որ իրեն մեղադրում են հողեր հանձնելու մեջ, այլ այն, որ գաղտնի խոսակցություն է բացահայտվել։ Ինչ կասեք այս մասին։ Անկեղծորեն տարօրինակությունները շարունակվում են մեր իշխանության կողմից շարունակ հայտարարվող, և այս առումով էլ կարծեմ ավելի շատ հարցեր է առաջ բերել վարչապետ Փաշինյանը, քան փորձել է որոշ հարցերի վրա լույս սփռել։ Նախ մի քանի հայտարարություն, որոնք որ արվեց իբրև թե Արցախում տեղակ չէին բանակցային գործընթացից, ես կարծում եմ, որ դա իրականություն չի, որովհետև տրամաբանության մեջ նույնիսկ չի տեղավորվում։ Երկրորդը, որ այն հանգամանքը, որ Արցախում իրոք մտահոգված են և առաջին, այսպես հենց պատնեշը լինելով անվտանգության և խաղաղության պահպանման, բնականաբար ցանկացած գործողություն, ցանկացած դետալ, ցանկացած խոսք պետք է հասկանալ, թե ինչպիսի արձագանքներ և ինչպիսի տրամադրություններ է ստեղծվում։ Հիմա եթե մեր իշխանությունները փորձում են այսպես կարճ ժամանակահատվածի համար ինչ-որ մանիպուլատիվ գործողություններ անել, ապա երկարաժամկետի համար մտահոգությունները բարատելու փոխարեն էլ ավելի խորը մտահոգություններ են առաջացնում։ Եվ այո, այստեղ պետք է իրոք որ ավելի խորը տեսնել, ավելի խորը հասկանալ, թե իրականում ինչ է կատարվում Արցախի կարգավորման հարցի շուրջ, և ինչ խնդիրներ և ինչ ծրագրեր ունեն մեր իշխանությունները, որի մասին առայսօր դեռ հստակ որևէ հայտարարություն չի արվել, բացի այն բանից, որ եթե լինի ինչ-որ մի տարբերակ, որ մենք հավանենք, ժողովրդին կգանք կասենք այս տարբերակի վերաբերյալ ինչ կարծիք ունենք։ Սա ես կարծում եմ, որ քաղաքական գործընթացի շրջանակներում բավականին անորոշ և ոչինչ չասող ձևակերպ։ Պարոն Զաքարյան, Նիկոլ Փաշինյանը այսօր հայտարարեց, որ նա ներկայացրել է իր տեսլականը, հա, Արցախի վերաբերյալ, և Արցախի ղեկավարությունը համաձայնել է այդ տեսլականի հետ, ինչ կասեք։ Որն է տեսլականը։ Ես չեմ լսել այդ տեսլականը, հետևաբար չեմ կարող որևէ բան ասել։ Իսկ որն է այդ տեսլականը։ Դուք հենց այդ տեսլականի արդյունքում են մտահոգությունները խորանում։ Եվ ինչի շուրջ է իր համաձայնություն տվել Արցախ, եթե հարցը գրման էր անում, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղանը շուրջ, ապա իհարկե բոլորն էլ պետք է իրենց համաձայնությունը տան, և տրամաբանորեն դա այդպես էլ պետք է լինի, և մեր իշխանության տարիներին էլ հենց բանակցային մեխերից մեկը հենց դա էր։ Բայց վերադառնա իսկ ընդհանուր հիմնական կարգավորման խնդիրները կամ կարգավորման ճանապարհային քարտեզը, որը որ այս պայդրությամբ ըստ էության հիմնական բանակցային առանցքն է հանդիսանում, որի շուրջ պետք է նաև հետագայում արդեն լինեն ավելի դետալացված քննարկումներ և դետալացված բանակցություններ, ապա հենց այդ հիմնական կարգավորման տարբերակն է, որ մինչև այսօր մեր իշխանությունները չեն ասում, թե որ կարգավորման տարբերակի շուրջ են նրանք ավելի շատ հակված նստելու բանակցային սեղանի շուրջ։ Լավ, եթե համարենք Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր, և Արցախի ղեկավարությունը լիովին գոնե տեղյակ չէր, հա, բանակցությունների ընթացքից, այս դեպքում Արցախի իշխանությունները ինչի շուրջ էին այս շրջանում խոսում ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահների հետ, պարբերաբար հանդիպումներ են եղել։ Միսկի խմբի նախագահները բոլոր իրենց տարածաշրջանային այցերում եղել են Ստեփանակերտում, պաշտոնական օրինական ընտրված իշխանությունների հետ կիսվել են իրենց դիրքորոշումներով, լսել են նաև Արցախի կարծիքը, և չեմ կարծում այստեղ, որ Արցախը տեղակ չի եղել բանակցային գործընթացից մեր պարագայում։ Հիմա չգիտեմ Արցախի իշխանությունները որքանով են տեղակ, և ընդհանրապես որևէ մեկը տեղակ է, թե ինչ կատարում։
Նիկոլ Փաշինյանը եւս մեկ այս անգամ մի քիչ հեգնական, հա, հայտարարություն է արել այսօր, նշելով, որ Հայաստանում իշխանության ղեկին իրենց բարի ընկերն է, նկատի ունենալով Արցախի ռազմական ղեկավարության եւ Հայաստանի նախկին իշխանության, միջդեռ նրանք տեղյակ չեն եղել բանակցությունների գործընթացը։ Ու մասին է խոսում Նիկոլ Փաշինյանը, պրոզայիկ զրույցների փոխարեն ավելի ճիշտ կլինի, որ կոնկրետ ասի, թե ինչի նկատի ունի։ Հիմա մենք չպետք է նստենք գլխին գնենք, թե ինչի նկատի ուներ վարչապետը։ Պարոն Զաքարյան, հեգնական ոճերով առաջին հերթին խոսք է գնում Արցախի ղեկավարություն այդ պաշտոնական մասը հանելուց մի կողմ մարդկանց մասին, ովքեր հաղթանակ են, հա, նվիրել նույն Նիկոլ Փաշինյանին եւ բոլորիս։ Մի տեսակ չեք կարծում, որ ինչ որ մի արժեքային համակարգ կործրել են այս շրջանում, ի դեպ դուք այսօր նաև գրառում եք կատարել անդրադառնալով այս հարցին։ Մեր համար ցավալի է այն, որ տեսնել են իրավիճակը, որը ստեղծվել է մեր հասարակության ներսում, որ մենք արժեքները եւ ընդհանուր առմամբ բոլոր տիպի մեր պատկերացումները խառնել ենք իրար ամբողջ հասարակության մեջ, եւ յուրաքանչյուրը իրեն թույլատրում է առանց խորանալու, առանց հասկանալու, առանց մի փոքր անգամ մտածելու հրապարակային դատողություններ ու մեկնաբանություններ անել, այդ թվում վիրավորելով մարդկանց, ովքեր որ ամենաթանկն են նվիրել եւ ամենամեծ ծառայությունն են մատուցել առ այսօր մատուցված բոլոր ծառայությունների կողքին պետությանը եւ հասարակությանը։ Հիմա ես չեմ բացառում, որ պատերազմի հերոսները կարող են այդ պատերազմյան շրջանում որպես մահկանացուներ նաեւ տարբեր տիպի, այսպես ասած, հասարակական, տնտեսական, քաղաքական խնդիրներում ունենան թերություններ, սխալներ, որոշակի, այսպես ասած, անհամատեղելիություններ իրավական դաշտի հետ եւ այլն, բայց դա չի նշանակում, որ մենք այդ ամբողջը պետք է խառնենք իրար եւ այդ մարդկանց դարձնենք հասարակության համար բարձրավանքի առարկա։ Սա անթույլատրելի է, սա նշանակում է, որ մենք ինքներս մեր պայքարը չենք հարկում, մեր արժեքները չենք հարկում։ Մենք ինքներս շեղվել ենք մեր հիմնական նպատակից։ Մենք ինքներս այլևս հաջորդ սերունդներին փոխանցելու համար չունենք այն առանցքային կայուն արժեքներն ու միավորները, որոնցով սերունդ ենք դասիրակելու, որոնցով կարողանալու ենք մարդկանց ցույց տնել, որն է իրական հերոսությունը, որն է պետության եւ հասարակության համար կարեւորագույն եւ պատասխանատու պահերին մարդկանց կողմից իրականացրած են ծառայությունները, որոնք որի շնորհիվ մենք ազատություն եւ անկախություն ենք զրկել, որի շնորհիվ մենք կարողացել ենք խաղաղություն պարտադրել, որի շնորհիվ մենք կարողացել ենք միջազգային քաղաքականության մեջ կշիռ եւ դերակատարություն ունենալ։ Իսկ եթե մարդկանց թվում է դա հենց այնպես է տեղի ունեցել եւ այսպես միայն փողոց փակելով հնարավոր է համաշխարհային քաղաքականության մեջ որոշակի դերակատարություն ստանալը, դա ուղղակի ծիծաղելի պատկերացում, անլուրջ պատկերացում է եւ վտանգում է մեր բոլորի անվտանգությունը։ Ո՞վ է մեղավոր այսօրվա, հա, այդ արժեքային անկման համար, իշխանությունը, ժողովուրդը, թե բոլորս, յուրաքանչյուրս, եւ յուրաքանչյուրս պետք է կարողանանք ինքներս մեզ հաշիվ տալ, ինչ ենք մենք խոսում հրապարակային, ինչի համար ենք խոսում, ում դեմ ենք ուղղում, ինչ նպատակով։ Մարդիկ շատերը ընկնում են տարբեր տիպի ազդեցությունների տակ, ոգևորված, այսպես չգիտես ինչից են ոգևորված, եւ տարբեր հայտարարություններ անում։ Ստացվում է այնպես, որ ըստ էության արդեն հասարակությունը սկսել է ողջունել նաեւ բռնության տարբեր դրսևորումներ։ Ի դեպ, բռնության մասին սա պետք է ասեմ, որ շատ վատ նշան է։ Պարոն Զաքարյան, եթե կորցրեցինք մեր հանրային համաձայնությունը, մենք եթե չկարողացանք լսել դիմացին, մենք եթե չկարողացանք հասկանալ ինչ է ասում դիմացինը, սա շատ վատ բան է։ Միայն մանիպուլյատիվ բանով հանրային տեղեկատվական դաշտում հոգեբանական ծանր իրավիճակներ ստեղծելով, դրանով իսկ պաշտպանելով իշխանությունը, այսօր իմ մոտ այն տպավորությունը, որ մեր գործող իշխանությունները ոչ թե իշխանությունը իրացնում են ինչը, որ ինչի լեգիտիմ իրավունքն ունեն, այսինքն իշխանությունը պետք է իրացնեն իշխա ժողովրդի բարեկեցության, անվտանգության, հանրային համաձայնության, հանդուրժողականության եւ համընդհանուր բարօրության, այսօր իշխանությունները պահելու խնդիր ունեն արդեն։ Դրա համար տարբեր տիպի մանիպուլյացիաների միջոցով փորձում են էլի տարանջատել, փորձում են էլի անցալի հետ պայքարի մեջ մտնել, առանց ապագայի վերաբերյալ որոշակի տեսլականներ նշելու,
Եվ այս առումով բնականաբար մենք տածուչորը խառնելով չենք կարողանալու վաղվա համար հասկանալ, թե ի վերջո ինչ ունենք, ինչ ստացանք եւ արդյունքում ինչ են կորցրել։ Պարոնսակային դեպ բռնության մասին, հա, Ջիվան Աբրահամյան անունով մեկը ազատության հրապարակում կոչ է անում Արցախի Հանրապետության նախագահի գլուխը քարերով հարվածել։ Դրանից հետո նույն ազատության հրապարակում Հրանտ Մարգարյանին, հա, հոյիտական հայտի գործիչ ընտանիքի վրա այն հայհոյանքներ անում եւ դրանում ոստիկանությունը հանցակազմ չի տեսնում։ Դրա մասին եմ խոսում, որ սա արդեն ծրիկայության ոնց ասեմ, ակնհայտ դրսևորումներ են, որ մենք ինչ ենք անում։ Մենք ըստեյության արդեն սրանով փորձում ենք այսպես խոսքի ազատության ճակերտը, որ խոսքի ազատության անվանտակ փորձել հասարակության մեջ մտցնել խորը պարակտում։ Խորը պարակտում, ես վստահ եմ, գոնե իմ շրջապատում բոլորը խիստ մտահոգված են այն բանով, որ այսինքն մենք ինչ ենք անում, էլի հիմա մենք ոնց ենք նայելու մեր միջազգային գործընկերների աչքերին, ով է մեզ այլևս հավատալու, որ մենք իրոք մի ժողովուրդ ենք, որը պայքարում է Արցախի անկախության, ինքնիշխանության, ինքնորոշման իրավունքի իրացման համար, որ Արցախում ապրում են մարդիկ, ովքեր որ ժողովրդավարական ամենամեծ արժեքներն են դիապետում եւ ժողովրդավարության համար պայքարող երկրներից որևէ բանով հետ չեն մնում, որ ժողովրդավարական նվաճումներ ունեն, ժողովրդավարական ինստիտուտներ ունեն։ Հիմա ինչ Նիկոլ Փաշինյանը եւ իր շրջապատը այդ ամբողջը տրորելով անում են իրանց նեղ խմբային շահերի, գնում են առաջ ու դրան հետևում են նաեւ այնպիսի մարդիկ, որոնք ընդհանրապես այ հասարակության համար որևէ այսպես քիչ թե շատ երևացող որևէ ծառայություն կամ որևէ տեղ իրենց չեն դրսևորել, որ ասենք հա լավ, այս մարդը ոնե հանրային խոսք ասելու իրավունք ունի, որտեղ փորձ ունի, որտեղ գիտելիք ունի, որտեղ դրա իրավունքը վաստակել։ Իդեպ դուք վերջերս եք, հա, վերադարձել Արցախից, այնտեղ ինչ դրամադրություն են եւ ինչպես են վերաբերում այս ամենին, հա, սկսած նրանից, որ Փայիսյան հաղթանակների հերոսամարտի, հա, միջոցառումներին պաշտոնական հրավեր չէր եղել Արցախի ղեկավարությանը եւ նաեւ դրան հաջորդող, հա, մնացած հայտարարությունների։ Ես բավականին հաճախ եմ լինում Արցախում եւ բնականաբար իմ համար շատ կարեւոր է, թե ինչ եմ մտածում Արցախի Հանրապետության քաղաքացին, մեր հայրենակիցը։ Եվ պետք է ասեմ, որ մտահոգությունները եւ անորոշությունը, որը որ ստեղծվել է մարդկանց ապագայի նկատմամբ, գնալով ավելի խորանում է։ Եթե ժամանակին մարդիկ գիտեին, որ այն ու ամենայնիվ միևնույնը ինչ է լինի անվտանգություն, խաղություն եւ հստակ պայքարը Արցախի ինքնորոշման իրավունքի եւ հետագայում նաեւ Հայաստանի վերամիավորման հնարավորությունները շատ կոնկրետ հստակ հետեւողական քայլերով առաջ են տարվում, ամեն դեպքում դրա համար մեծ պայքար է տարվում համաշխարհային հարթակներում, այսօր մարդիկ նույնիսկ արդեն իրենց հարց են տալիս, լավ, մենք ինչի համար ենք պայքարել, ինչի համար ենք կռվել, ինչի համար ենք գնացել, զոհվել, ինչի համար ենք կորուստների հետ հաշտվել, ինչի համար ենք մինչև այսօր մեր կորուստների հետ հաշտվում, ինչի համար ենք սերուններով զրկվել բարեկեցիկ նորմալ կյանք ունենալուց, հանուն նրա, որ մենք մեր հայրենիքում ապրենք եւ այսօր էլ հայրենիքի մյուս հատվածից ստանանք ինչ-որ անհասկանալի ազդակներ, դա է եղել մեր պայքարի ամբողջ կինը։ Այս հարցը մարդիկ, պարզ մարդիկ, սովորական ինձ բազմաթիվ անգամ տալիս են։ Բարոյալուկման չեք տեսնում այս։ Չէ, ոչ, բարոյալուկման ոչ մի խնդիր չկա, ընդհակառակը։ Ընդհակառակը մարդկանց մեջ կա նույնիսկ այսպես վերարժևորելու անհրաժեշտություն, բարոյալուկման որևէ խնդիր չկա, ուղղակի անորոշությունն է, որը մարդկանց խիստ մտահոգում է, եւ մեր իշխանությունները հենց այդ հարցերի վրա պետք է շատ մեծ ուշադրություն դարձնեն, այն ոգևորությունը, որը որ եւ այն հաստատուն քայլերը, որոնք որ կային, այդ քայլերի տակ պետք չի կարել նետել։ Դուք Արցախը գիտեք ծայրից ծայր, դավադիր ուժեր որտեղ փնտրել։ Արցախից հեռու, շատ հեռու։ Ընդհանրապես դրա մասին խոսել դա նշանակում է կեղծ զրույցներով, կեղծ տեղեկատվություններով նորից հանրային տրամադրությունների մեջ սեփխրել։ Պարոն Զաքարյան, ազգային ժողովը ապրիլյան պատերազմի քննիչ հանձնաժողով է ստեղծել, Անդրանիկ Նիստը տեղի ունեցավ,
Անդրանիկ Քոչարյանը, հանձնաժողովի նախագահը, պնդում է, որ քաղաքական ենթատեքստ չունի այս ամենը։ Դուք այստեղ մտահոգություն չեք տեսնում, որ ինչ որ առումով գուցե Թշնամու ջրաղացին ջուր լցնի այս հանձնաժողովը։ Ես չեմ կարծում, որ նայես թե հանձնաժողովը ինչպես կտանի այդ գործի քննության ընթացքը։ Նախ հանձնաժողովը իր առաջ դրել է խնդիրներ, որոնք որ 99%-ով ռազմարվեստին տիրապետող և ռազմական գործի մեծ մասնագետների խնդիր է, այսինքն այնտեղ պետք է մեր բարձրաստիճան զինվորականները գնան պատմեն ըստ տրամաբանության, իրենք իրենց առջև դրված խնդիրները, պետք է գնան պատմեն, թե ինչպիսի մարտավարական և ռազմավարական գործողություններ իրականացրել և ընդհանրապես ինչպիսի իրավիճակը եղել, նախ պետք է ասել, որ դա պատերազմ չէր, դա մարտական գործողություններ էր, դա ռազմաճակատի մի շարք հատվածներում իրավիճակի աննախադեպ սերում էր, որը վերածվել էր մարտական գործողությունների, պետք է հասկանալ, թե տվյալ ժամանակահատվածում ինչպիսի քաղաքական միջավայր էր տարածաշրջանում, դրանից դուրս ինչ շահեր են ըստեղության դեպք բախվել, և արդյոք հասկանալուց հետո ենթադրենք նույնիսկ օբյեկտիվ մոտեցում են ցույց տալիս, կարողանալու են դրանց մասին բարձրաձայն խոսել, արդյոք այդ բարձրաձայն խոսքի ընթացքում շատ ավելի մեծ հարցեր չեն առաջանալու արտաքին քաղաքականության մեջ, արդյոք մենք կարողանալու ենք դրանով հանդերձ նաև մեր զինված ուժերի առջև ավելի հստակ խնդիրներ սահմանել, ավելի կոնկրետ խնդիրներ սահմանել, ի նկատի ունեմ քաղաքական պատվերը զինված ուժերի։ Այսինքն բոլորը հարցեր են, ես չեմ կարծում, որ այնտեղ են մասնագետներն են կամ այդ մարդիկ են այդ հանձնաժողովում, ովքեր որ կարողանալու են հստակ պատկերացում կազմել։ Եվ նորից էլի էմոցիաների դաշտում փորձել եմ այսպես ոչ պրոֆեսիոնալ, սիրողական մակարդակի ինչ-որ սլակներ փորձեն ուղղեն այս կամ այն ուղղությամբ, թող փորձեն, ես դեմ չեմ հանձնաժողովի գործունեությանը, բայց հանձնաժողովը պետք է հագեցած լինի այն աշխարհի պրոֆեսիոնալները, որպեսզի կարողանա ճիշտ հետևություններ անել, կարողանա ճիշտ որպես իշխող քաղաքական ուժ իր ներսում արդեն հետագա ճիշտ քայլերը պլանավորի, իսկ արդյոք դրա համար է ստեղծվել այստեղ հենց քաղաքականությունը երկու սայրից է բաղկացած, հա, ես չգիտեմ իրանց համար որ սայրն է ավելի կարևոր, եթե դրա արդյունքում կարողանալու ենք մենք շտկումներ մտցնել պարկու պատիվ իրանց, եթե դրա արդյունքում մենք ընդհանրապես շահարկումների դաշտում ենք հայտնվելու, որը գնալով ավելի խորացնելու է նաև այս անգամ արդեն հասարակություն զինված ուժերի հարաբերությունները, սա շատ վատ և վտանգավոր ճանապարհ է դառնալու։ Պարոն Զաքարյան, այսօր Նիկոլ Փաշինյանը բողոքում էր ըստ էության, որ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ գաղտնի զրույցից որոշ հայտարություններ հրապարակվել էր ինչ-որ օգնականի քարտուղարի միջոցով և այլն և այլն։ Հիմա մենք ունենք ազգային ժողովում պատգամավորների թիվ, ում առաջ պետք է ըստ էության ռազմական գաղտնիքներ բացվեն, նույն մարտավարական և այլն և այլն։ Այս դեպքում ևս մտավախություն չկա, որ ինչ-որ գրառումներ կլինեն կամ… Մտավախություն իհարկե կա, եթե այս գրառումներ չլինեն, ապա… Կոթում կախված լուրերի համաձայն, այսպես ասած… Որոշակի գաղտնության որոշակի աստիճանի տիրապետելու իրավունք ունեցող պատգամավորները, ինչպես հետո այդ ինֆորմացիայի վերաբերալ ճիշտ բան կան։ Իհարկե այնտեղ գաղտնության որոշակի խնդիրներ կան, որ նույնիսկ պատգամավորների համար հասու չի։ Եվ վստահ եմ, որ զինված ուժերում դա շատ լավ գիտեն և կներկայացնեն այն, ինչը որ ինչի համար, որ պատգամավորները իրավունք ունեն և դրազորված են այդ տեղեկատվություն ունենալու։ Ամոչ խնդիրն է, թե տեղեկատվությանը ոնց են վերաբերվելու և ինչ հետևանքներ, ինչ հետևություններ են անելու, ինչ ճիշտ որոշումներ են կայացնելու դրա արդյունքում, և արդյոք խորհրդարաններ այդ տեղը, որտեղ պետք է քննարկվի։ Մեկ ապրիլյան մարտական գործողությունների արդյունքում մեր ժողովուրդ հերթական անգամ հաղթանակը արձանագրել, հաղթանակ և քաղաքական իմաստով, և ռազմարվեստի իմաստով։ Բայց հիմա կասկածի տակ է դերվում, պատրաստ էին, պատրաստ չէին և այլն և այլն։ Պատրաստում եք, եթե նմանատիպ մի քննություն Ադրբեջանի իր մոտ անցկացնի, ինչ հայտարարական ընթացք կստանա։
փոխանակ էս քննությունը Ադրբեջանն անցկացնել, հասկանալու համար, թե ինչի պարտվեց։ Այդ բազմակի անգամ գերազանցող ուժերի նախահարցակ եւ հանկարծակի հարցակման տարբեր դիրքերի վրա հանկարծակի հարցակման արդյունքում այդ մեծ խոշոր դրամաչափի զենքերի անդադ կիրառման արդյունքում, որ չկարողացան պարզագույն խնդիրներ լուծեն իրենց համար։ Եվ նրանք չեն գնում այդ հետաքնություններին։ Մենք, որ ըստ էության արդեն 2-3 տարիների ընթացքում եւ պաշտպանության նախարարությունում եւ ժամանակին ազգային ժողովում պաշտպանության նախարարի հետ հանդիպան ընթացքում արդեն քննարկվել են բազմաթիվ հարցեր, տեղից հետեւություններ նաև տեղից արդեն յուրաքանչյուր պատգամավոր ինքն իր առաջ խնդիրադրել նաև իր խորհրդանական դիվանագիտության արտաքին աշխարհի շփվելու ընթացքում նաև անպատասխան ճիշտ շեշտադրումներն առաջ տանելու համար, եւ մենք արդյունքում ունեցել ենք բանակցային դիրքերի մեր կոշտացում, Վիեննայի, Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածություններ, որը որ այս գործող իշխանությունները սկզբնական շրջանում անտեսում էին, հիմա արդեն դարձել են իրենց համար հիմնական հնարաններից մեկը։ Եվ նպատակ կար այն ժամանակ խորհրդանում այդ քննարկումներն անելու, բայց դա քնիչ հանձնաժողով չէր, դա այսպես քնիչ եւ պատասխանող բան չէր։ Ուղղակի համար անհասկանալի է, թե եզրակացություններն ինչպիսին են։ Եթե այնուամենայնիվ հավատանք, որ գուցե օբյեկտիվ քննություն ընթանա, հնարավոր է տարբերակ լինի նաև այնպիսին, որ պարզվի այն մարդիկ, ովքեր բաց թողում որոշակի, ունեցել են այսօր իշխանության կողքին են հենց եւ իշխանական պաշտոնների։ Դա հնարավոր է պարզվի, դրա մասին չի խոսքը։ Ի վերջո այդ մարդիկ հայ մարդիկ են եւ հաստատ մեզանից պակաս չեն շահագրգռված մեր երկրի անվտանգության ու խաղաղության համար։ Եթե մենք օրվա ընթացքում դրա շուրջ մտածում ենք, մտահոգվում ենք, այդ մարդկանց ամեն օրվա աշխատանքն է դա։ Եվ ապրիլյան մարտական գործողություններից հետո բազմաթիվ խնդիրներ եւ կառավարության համար եւ հատկապես պաշտպանության նախարարության համար դարձավորակարգային։ Մենք ինքներս բազմաթիվ բաստողումներ նախկինում արված, շտկելով եւ մեծ ծավալի աշխատանք անելով նաեւ առաջնագծում է իրավիճակ ամբողջությամբ փոխել ենք, որտեղ դա նաեւ մեր համար ազդակեր հասկանալու հակառակորդի գործողությունների իմաստը, մտահղացումը, որը կարող է լինել եւ այլն եւ այլն։ Եվ այստեղ ակնհայտ է, որ Ադրբեջանը ոչ թե փորձում էր հասկանալ Հայաստանը ինչքանով է պատրաստ, Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը որքանով է պատրաստ հակադարձելու հարցակումները, այլ դրանք հստակ խնդիր ունեին մխրճվել Ղարաբաղի մեջ, իրավիճակը փոխել, իրավիճակը փոխել նաև բանակցային գործընթացում եւ ինչու՞ չէ, նույնիսկ կախված իրավիճակից դուրս գալ բանակցությունից եւ այլևս առաջացնել շատ մեծ լարում տարածաշրջան։ Պարոն Զաքարյան, այստեղ պետք է կարողանալ շատ հարցերի վերաբերյալ շատ խորը մասնագիտական լրջ միտ հետևություններ անել։ Եթե անձնաժողովը ամեն նիստից հետո պետք է հայտարարություններ անի, հենց այնպես ոտի վերա առաջին իսկ տպավորությամբ, հենց այնպես ինչ-որ բաներ ասի հասարակությանը, դրանով իսկ էլի ոչ մի հարցի չպատասխանելով կամ ավելին նոր հարցեր առաջացնելով, ապա անձնաժողովը մտնելու է մի հատ ճայիճի մեջ, որտեղից չի կարողանալ դուրս գալ։ Իդեպ դուք նշեցիք, որ Ադրբեջանը, հա, պետք է քննի չանձնաժողով կազմեր եւ քններ, թե իրենք ինչու պարտվեցին, սակայն Ադրբեջանը այսօր ավելի ուրիշ գործով է զբաղված, անխախտ եղբայրություն զորավարժությունների անցկացում Նախիջևանում։ Ինչ կասեք այս մասին եւ ինչ վտանգներ եք տեսնում սահմանում։ Դեք սահմանում վտանգները ինչպես միշտ եղել են, այսօր էլ կան եւ վաղնել են լինելու։ Մենք պետք է կարողանանք դրան համարժեք բարձր մարդունակության վրա պահել մեր ցինված ուժերը, դրան համարժեք մեր երկրի ներսում ունենալ ամուր կայունություն, անկախ նրանից, ովքեր են իշխանությունները։ Կայունություն, այսօր ես ընդդիմության շարքերում եմ հանդես գալիս, բայց միևնույն է, անկայունություններն ինձ մտահոգում են, հա։ Ես չեմ ուզում, որ մեր երկրի իշխանությունները թույլ լինեն, ես չեմ ուզում, որ մեր երկրի իշխանությունները կառավարեն կառավարելի քաոս ստեղծելու։
Ես ուզում եմ, որ մեր երկրի իշխանությունները իրոք քայլեր ձեռնարկեն պետության, որ մենք էլ տեսնենք, որ մեր այսպես ասած անդիմադիր խոսքը գնալով ավելի քիչ լինի, ոչ թե այնքան շատ լինի, որ չհասցնենք որ մեկին արձագանքենք, որ նա ավելի կարևոր, որ նա ավելի երկրորդական, որ այսօր իշխանությունը ինչ խոսում է անդիմության համար փայլուն հակադարձելու, չասեմ նվերը, փայլուն հակադարձելու գործողությունները, որովհետև քաղաքականությունը, ի վերջո քաղաքական համակարգից ենք մենք խոսում, քաղաքականությունը ունի որոշակի տրամաբանություն, որ աշխարհում ոչ մեկ չի կարող փոխել, դրանք շահերն են, դրանք առաջնորդին պետության շահերն են, վերանանք կուսակցական շահերից, վերանանք իշխանության համար պայքարից, վերանանք նրանից, որ իշխանությունը ձգտում է իշխանությունը պահպանել եւ իրացնել եւ այլն, առաջնորդին պետության քաղաքական անվտանգային, տնտեսական, սոցիալական շահերն են, որոնք պետք է բավարարվեն, որոնք պետք է երկարաժամկետի համար բավարարվեն, որոնք պետք է իրատեսական լինեն, որոնք պետք է հնարավոր լինի միջազգային հարթակներում ճիշտ ձևակերպել եւ ներկայացնել, որպեսզի հասկանալի դառնաս, որպեսզի կարողանաս քո շահերը նաեւ ուրիշի շահերի հետ համադրելով կարողանաս ստեղծել այն ինչ որ քո համար կենսական։ Այս խնդիրներն են, որ մեզ մտահոգում։ Դե միջազգային հարթակների մասին մենք ընտրությունները, արդյունքները մենք ընդունել ենք, ընդունել ենք, որ մեր իշխանությունները գործող ունեն լեգիտիմություն, ունեն հանրային աջակցություն եւ այլն եւ այլն, բայց դա մենք չենք հաշվում ոչ թե դրա հետ, մենք չենք հաշվում, որ մեր իշխանությունները միջև այսօր շարունակում են դիլետանտ ձևով դրսևորել քաղաքական, տնտեսական, սոցիալական եւ մնացած խնդիրներում իրենց ասելիքն ու անելիք։ Միջազգային հարթակներից էլ, հա, արձագանքները բավական տարակուսելի են, նույն վերջին դատարանները շրջափակելու հետ կապված մի քանի հայտարարություններ հնչեցին։ Իմոտ այն տպավորությունը, որ սկզբում ինչ-որ մի բան անում են, հետո մտածում են ոնց էս արածի տակից դուրս գան, հետո որ տարբեր կողմերից արդեն եւ միջազգային հարությունը եւ ներսում քաղաքական ուժերը եւ մասնագետներն ասում են՝ բախ, սխալ բան արեցիք, սա հակասահմանադրական, հակաօրինական գործողություններ են։ Հետո մարդիկ մտածում են, բա ոնց անեն, բան։ Դրա համար էլ մերժվեցին բոլորին հայտերը վարույթ վերցնել, որոնք որ հետ օրը ներկայացրեն, կարծեմ 5 հայցեր ներկայացված, մերժվեցին վերցնել վարույթ, որ ինչ ասեն, որ ասեն երկրի վարչապետի կոչով բոլորս գնացել ենք հակասահմանադրական գործողություններ անելու։ Հասկանալի է, չէ՞, որ ամբողջ երկրով մեկ ծիծաղելի վիճակում ենք հայտնվել։ Այս կերպ նաև հապկախարու քարտուղարի պաշտոնը կործրեցին։ Դրա մասին այնքան են խոսել, որ արդեն էլ ուշ է, գնացքը գնացել է, գնացքից հետև, գնացքի հետևից ինչքան էլ խոսենք, միևնույն է, բան չի փոխվել։ Հիմա սխալն արդեն արել են, կարծում եմ, որ իրանք էլ են հասկանում այդ սխալիությունը, իսկ ապգլխավոր պաշտոնը ոչ թե մենք դրա համար պայքարում ենք, որ գեներալ Խաչատուրովն այնտեղ, այլ մենք դրա համար պայքարում ենք, որ այնտեղ հավաքվում է բազմաթիվ մեծ ծավալի տեղեկատվություն, որ շատ լավ կլիներ, որ որևէ հայ, այսինքն Հայաստանը ներկայացնող պաշտոնական ներկայացուցիչ կարողանալ այդ տեղեկատվությունը անմիջապես նաև ՀԱՊԿ-ի շրջանակում իհարկե կիրառելով նաև իր մեր երկրի շահերը այնտեղ տեսնել։ Պարզականում էլ սա է խնդիրը, թե չէ, ասենք հիմա մենք ինչ արեցինք, արդյունքում ոչինչ չունեցանք, ոչինչ, ոչ իրավական նշանակության հարցեր լուծեցինք, ոչ քաղաքական, ոչ էլ անվտանգային։ Այդ ձեր նշած կարելի է միշտ ասել, դե հապնամ բանը, դա գործադիր կառույց է, կարևորը հապ պետության ղեկավարների խորհուրդն անդեր են որոշում ներկայացնում, բայց չէ՞ որ գործադիրն ամեն օր աշխատում, չէ՞ որ գործադիրն է հավաքում, գեներացնում, մշակում ամբողջ կոլեկտիվ անվտանգության վերաբերող բոլոր տիպի տեղեկատվությունը, չէ՞ որ ՀԱՊԿ-ի հետ մենք ունենք բազմաթիվ երկկողմ պայմանագրեր, ուրեմն եւ համատեղոթային տարածքի պաշտպանության եւ արագ արձագանքման եւ տեղեկատվության վերաբերյալ համատեղ գործողությունների պլան մշակման եւ որոշումների կայացման եւ ծառումով մենք փայլուն ունենք հնարավորություն, ախր շատ երկար ժամանակ մենք պայքարել ենք, որ Հայաստանը պաշտոնավարի այդ բանը, մեր արդյունքում եկանք շատ հեշտությամբ թեթև ձեռքով կորցրեցինք ամեն ինչ։ Ռազմական, քաղաքական խնդիրները գնալով կուտակվում են, ի վերջո ելքը որն է եւ բացի այն մտահոգություն հայտնելուց բացի ինչ պետք է անենք, որ մեր իշխանությունները մեր երկրում ուրիշ քաղաքական ուժեր չկան,
փորձված քաղաքական, բայց օտար երկրյա գործակալներ կան ըստ վարչապետի, թողենք իշխանության խղճին նրանց խնդիրն առաջնորդին օտար երկրյա գործակալներով զբաղվելը, թող իրենք մտածեն, բայց մեր բոլորի խնդիրն առաջնորդին, որ մեր իշխանությունները կարողանան զգայուն և կենսական հարցերի վերաբերյալ ունենան հստակ ճիշտ մոտեցում, և այդ հարցում ուզեն թե չուզեն, իրանց լավագույն խորհրդատուն ընդդիմությունն այսօրվա, որը ունի անցյալի փորձ, որը ունի անցած ճանապարհ, որը ունի ինստիտուցիոնալ հսկայական հիշողություն, որը իրանցից շատ ավելի շատ է ցավում ու շատ ավելի շատ է մտահոգվում կարևորագույն խնդիրներով. Մենք չենք ասում, ես ինչ թաղապետը լավն է, այն ինչ թաղապետը, որ իրանց գործն է, ուզում են գյուղապետ նշանակեն, ուզում են չնշանակեն, մենք այդ հարցերը մեր համար էական չի, դա պետության համար կենսական խնդիրներ չեն, ջրամատակարումը ոնց են անում, գյուղատնտեսական ինչ ծրագրեր, իրանց խնդիրն է, մենք դա չենք քննարկում, մենք զգայուն ենք և մեր ամենօրյա ուշադրության կենտրոնում են այն հարցերը, որոնք որ վաղը կարան բոլորիս համար, յուրաքանչյուրիս համար պրոբլեմ դառնան։ Ինչու՞, որովհետև մենք տեսնում ենք սխալ գործողություն այդ հարցերի լուծման կամ այդ հարցերից բխող շահերը առաջ տանելու գործընթացում։ Հուսանք ականջալուր կլինեն ընդդիմության խորհուրդները։ Շնորհակալություն հետաքրքրության համար։ Շնորհակալություն։